Take a look at what happened. Նախկին նախագահ Դոնալդ Թրամփի նախընտրական թիմի հավաստմամբ Սպիտակ տան նախկին ղեկավար իրեն լավ է զգում շաբաթօրը տեղի ունեցածից հետո, որը հետաքննությունների դաշնային բյուրոն FBI-ը որակել է որպես մահապործ։ Ավելի ուշ Թրամփ իրեն պատկանող սոցհարթակի True Social-ի միջոցով դիմել է հանրությանը, շնորհակալություն հայտնելով իր կողմնակիցներին, ցավակցություն հայտնելով միջադեպի հետևանքով բազմության մեջ մահացու վիրավորում ստացած անձի հարազատներին և աղոտ քղելով, որպեսի վիրավորները շուտ ապաքինվեն։ Թրամփի խոսքով գնդակը դիպչել է իրական ջին։ Հետաքննությունների դաշնային բյուրոյի ներկայացմամբ կրակողը 20-ամյա Թոմաս Մեթյու Քրուքսն էր։ Նահանգային ոստիկանությունը կապի մեջ է եղել նահանգապետի գրասենյակի հետ և մեր աջակցությունն ու հնարավորություններն ենք հատկացրել հետաքննությունների դաշնային բյուրոյին և դաշնային ու համայնքային գործընկերներին աջակցելու հետաքննությանը։ Պենսիլվանիա նահանգի ոստիկանության մտքերն ու աղոթքները այս սարսափելի արարքի տուժածների հետ են։ Կիրակի իրավապահներն ու լրագրողները ուղղակի պաշարել էին Պենսիլվանիայի Battle Park թաղամասը, որտեղ ենթադրյալ հրձիկի տունն է։ Աշխարհի ազդեցիկ երկրների ղեկավարները դատապարտել են տեղի ունեցածը։ Միջադեպին անդրադարձել են նաև ԱՄՆ կոնգրեսի հանրապետականները։ Սա քաղաքական բռնության սարսափելի ակտ է, որը պետք է խստորեն դատապարտվի։ Պետք է մեղմենք քաղաքական հռետորաբանությունը, պետք է նվազեցնենք քաղաքական բանավեճի ջերմաստիճանը, պետք է երկու կողմերի բոլոր առաջնորդները նման կոչ անեն և համոզված լինեն, որ այդ տեղի կունենա։ Խոսել է նաև ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը, թե բոլորը պետք է դատապարտեն հարձակումը, Բայդենը ընդգծել է, որ թեթևացած շունչ է քաշել, երբ իմացել է, որ Թրամփը լավ է։ Իդեպ Դոնալդ Թրամփի դեմ մահապործի օրը Բայդենը դադարեցրել է իր շրջագայությունը հայրենի Դելավեր նահանգում և վերադարձել Սպիտակ տուն այնտեղից հետևելու իրավիճակին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,